իրավականը մեզ գոլություն ու կարգապահությունն է։ Մենք պետք է այսօր ազգում են զինորի պես ունենք։ Եթե մենք կարողանում ենք մեր կարգապահությունը այստեղ ապահովենք, իմացեք անպայման հաստատել եք։ Ես խնդրում եմ, հեսա կարճ ժամանակ հետո մեր տղաները կներկայացնես տեղեկանս կոմիտեն, բացի այդ մի քանի հոգուց, խնդրում եմ բոլորիդ, որևէ մեկին մի լսեք, որովհետև մեր մեջ անկախ նրանից ճանաչում ենք, չենք ճանաչում, լավն է, վատն է, ամեն մեկը փորձում է իր կարծիքը թելադրի, բավական է, մի կարծիք պետք է լինի, բոլորիս կարծիքը, խնդրում եմ, հանդիպ կանեք, ասի չտեղ այդպես չի կարող։ Մի շատ կարևոր բան եմ ասել, ուրեմն թող ոչ մեկ չմտածի, որ այստեղ կարող է ինչ-որ մեկը կամ մի քանիս ինչ-որ միանձնյա որոշումներ կայացնել, այստեղ այդ որոշումը պետքա բխի հարթակից եկող ազդակներից, ձեզանից է կախված, ու այդ պատասխանատվությունը մենք բոլորս ենք մեր վրա վերցնում։ Նորից եմ ասում, որևէ մեկը չմտածի, որ այդտեղ կարա իր քմահաճույքների կամ չգիտեմ հուզականության պորտկումների հետևանքով ինչ-որ քայլեր անեն, որոնք որ կարողա տանեն ավելի վատ ինչ-որ մի բանի։ Ժողովուրդ ջան, ես կես ժամ առաջ եմ դուրս եկել Մասիսի բաժնից, ամենն եմ մկրտչյան։ Ուրեմն ժողովուրդ, մեր ընկերները ամենահուշը կես ժամվա մեջ բոլոր նախաձեռնողները ազատ կարձակվեն, ամենահուշը կես ժամվա, մի փոքր տեղեկացնեմ ինչ է տեղի ունեցել, ճնշող մեծամասնության վրա է 237% քրեական գործեր է բացվել, խուլիգանության հոդվածով, ժողովուրդ, մենք բոլորս գիտենք չէ, որ մեր մեջ խուլիգաններ չկան։ Մեզ էստեղից հանել ու ճարտել, լավ իմացեք, մենք չենք ճարտվելու։